Բարև բոլորին, ես գարջ կխոսիմ, բարձապես կուզեմ շնորհավորել ձեզ, որ Ռաֆի Հովհաննիսյանի միջոցով դուք ձեր ձայնը լսելի դարձուցիք։ Ես պետք է Պետք է խոստովանեմ, որ ես բոլորովին հագարակ էի իր թեկնածության, վստահ է, որ նրան կջնշեին և քաղաքականորեն ինքնասպանություն էր։ Շատ ուրախ եմ, որ սխալ է և ձեր միջոցով Ձեր միջոցով ոչ միայն ցնցեցիք Հայաստանը, այլ ցնցեցիք ամբողջ սփյուռքը, որ նոր հույս ստացավ, նոր հեռանկարներ սկսավ մտածել, թե իր դերը ինչ կրնալալ այս իր երկրի բարգավաճման։ Ես միշտ կողմնակից եղած եմ երկխոսության և փոխադարձ զիջումի։ Դա կարող է շատերուն համար հաճելի չի տվի, բայց ես կուզեմ դուրս գալ այս վիճակեն, ոչ միայն որովհետև թեև առույգ կանգնած է, ես գիտեմ թե որքան կդարաբի, այլ որովհետև մեր ասկը հանդարտություն պետք ունի և ես կհուսամ, որ այդ ճանապարհը կգտնենք երկխոսությամբ, փոխզիջումի ոգիով, որպեսզի մենք ստիպված չլանք այստեղ գալ և հոգնել ոտքի վրա, այլ ավելի շինիչ աշխատանքով։ Ես պիտի վերջացնեմ պարզապես հիշելով Երջանկահիշադակ Վասկեն Վեհապարին, որը 1960-ական թվականներում սովետական Հայաստանի օրով, երբ առաջի Հայաստանի Հանրապետությունը նոզովանքի ենթակայեր և գեցված կար այդ առաջի հանրապետության հանդեպ, Վեհապարը եկավ Մոնտեպելոյի մեր հուշարձանը, այցելեց և այսպես նկարագրեց, որ 1915 թվականին հայ ժողովուրդը խաչվեցավ, իսկ 3 տարի անց ինչպես Հիսուս 3 օր անց հարություն առավ, հայ ժողովուրդն ալ 3 տարի անց մայիս 28-ով հարություն առավ 1918-ին։ Իմ հույսն է, իմ հավատքն է, որ այսօրվա մեր ժողովրդի չարչարանքը և Ռաֆի Հովհաննիսյանի զոհությունը իզուր չէ և մենք այս չարչարանքից հետո անպայման պետք է ունենանք հարություն։ Հայաստան! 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 Սիրելի հայրենակիցներ, պարոն Մանուչարյան ասաց, որ 88 թվականին մենք այստեղից ըստ էության առաջին զինվորներին ուղարկեցինք մեր ազատամարտին։ Այժմ կարդում եմ մի ուղերձ ազատամարտիկների մի խմբին։